Ինքը պատրաստ է զոհաբերի անգամ Սյունիքը, Գեղարքունիքը, անգամ պատրաստ է զոհաբերի, չգիտեմ, Ալենին, Արարատ Միրզոյանին, իդեպ պետք է Արարատ Միրզոյանին հիշացնենք, նախ անունը փոխի, որ Արարատի կողմ չնայ։ Մեկ էլ Արաբաթ Միրզոյան։ Այո, Արաբաթ Միրզոյան, մեկ էլ չմոռանա, որ ազգային ժողովում 20 թվականի պատերազմից հետո նոյեմբերի 9-ի գիշերը, ավելի ուղիղ հիշացնեմ, Նիկոլը զոհաբերեց Արաբաթ Միրզոյանին, լավա որ սաղ մնաց, չէ՞։ Հիմա այդ նույն զոհաբերության ինքը պատրաստ է, որտեվ իր համար աթոռը ընտանիքից, հայրենիքից ու ամեն ինչից կարևոր է։ Ինքը պատրաստ անգամ իր սեփական որդուն, ոնց որ քաջալացրել էր, ուղարկել էր Ադրբեջանի Հանրապետություն, իր ընդունած Ադրբեջանի Հանրապետություն, որ ծառայի, ում դեմ ծառայի, ում դեմ կռվի, դեռ պարզ չի։ Оказывается, Արցախը Ադրբեջանի մաս էր, էն էլ 96 թվականին, ըստ Նիկոլ Փաշինյանի։ Եվ իր տղեն Ադրբեջանի երկրում ծառայում էր։ Իր տղեն ծառայում էր Ադրբեջանում, այո, եւ իր կինը, ի դեպ, Էրատո ջոկատի գլխավոր հրամանատարը, չգիտեմ, ազատագրում էր, գրավում էր Արցախի Հանրապետությունում, ինչ որ գործունեություն ունեցա։ Ինչ է, սեքսուալ բան է, ինչ է։ Էրատոն ինչ որ թագուհի ենք ունեցել, բայց ոչ պարկեշտ կարծեմ պահվածքի ինչ որ։ Չեմ հիշում պատմությունը լավ, բայց թագուհի ենք ունեցել։